ձեր էներգետիկ ակտիվները, այդ թվում նաև արևային եւ հողմաղացներով կայաններ տեղակայելու իմաստով։ Դա գիտեք ինչ, մի քիչ կախված է էներգետիկ բալանսի հետ։ Դա այդպես չի, որ մենք ուզենք արևային կայաններ կառուցենք ու գնացինք կառուցելու։ Գոյություն ունի կարգավորող հանձնաժողով, որոնք կառուցում են էներգետիկ բալանս, եւ այդտեղ հաշվառվում է, ինչքան պետք է արևային կայան լինի, ինչքան հողմային, ինչքան գազով աշխատող կայանները։ Դրա համար դա մի քիչ մեզանից կախված չի։ Եթե այդպիսի հնարավորություն էլ լինի, մենք ուրախությամբ կմասնակցենք։ Այսինքն կա այդպիսի ակնկալիք հետագայում ունենալ նաև արևային ու հողմային կայաններ։ Ну, ինձ թվում է այսօրվա էկոնոմիկայի մասով հագեցված է, բայց գնալով, եթե ես հույս ունեմ, որ էկոնոմիկան զարգանալու է ու անպայման